Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Инго Пашиня на Фейсбукян Эйджун, Реал Наре, если ты хорошо сказал, по концам там цест, Арачи Сюна, Тема Дрвеле, Хазах, Сахманин, Хантрен. Ինչ է տեղի ունենում Տավուշում, ակամները հեռացում էին, իրավիճակը բավականի լարված է, խնդրեմ ձեր հնարավորականը։ Տեղի է ունենում Նիկոլ Փաշինյանի կողմից հայ հասարակությանը մոլորեցնելու հերթական ակտը։ Իրականության մեջ ինչ է տեղի ունենում։ Ադրբեջանը դրել է հերթական պահանջը, Նիկոլ Փաշինյանը ականջները կախ այդ հերթական պահանջը կատարում է։ Բայց դա ինքը փորձում է ներկայացնել հայ հասարակությանը, որ նայեք, ինչ որ ասենք, էպոխալ իրադարձություն է տեղի ունենում, որով հայ ժողովուրդը որից շահելու է։ Նայեք, այն ինչ տեղի ունենում, գիտեք ոնց է, դա տեղի ունենում աբսուրդ կարելի ասել, ինչ առումով, ուրեմն ինքը Նիկոլ Փաշինյանը սա փորձում է ներկայացնել որպես սահմանի դելիմիտացիա, նայեք, մի անգամ էլ անհասկացողներին բացատրեմ, որպիսի պատկերացնեն, էլի, սիրելիներս, ուրեմն, այդ գործընթացները ունեն փուլեր, առաջինը, որոշվում է քարտեզը, որով պետք է տեղը ունենա դելիմիտացիա և դեմարկացիա, դելիմիտացիան դա այդ սահմանի որոշումն է քարտեզի վրա, դեմարկացիան դա սա արդեն այդ որոշվածը տեղում հողի վրա որոշումն է, դրանից հետո նոր, հենց որ դու ավարտում ես քարտեզի որոշումը, դելիմիտացիա, դեմարկացիա, նոր գնում պետք է սյուն տեղադրես, հասկանում եք, հիմա մինչ օրս Հայաստանի և Ադրբեջանի միջև չեն որոշվել այն քարտեզները, որով պետք է տեղը ունենալ դելիմիտացիա, էլ չեմ ասում դեմարկացիա, պատկերացեք քարտեզները չորոշված, արդեն ըստ Նիկոլ Փաշինյանի տրված սյան լուսանկարի փաստացի տեղ է ունեցել վերջի փուլը, դեմարկացիայից էլ հետո փուլը, նման բան երևի գիտեք ոնց է համաշխարհային պատմության մեջ տեղի չի ունեցել, սա նոնսենս է, դու պետքա նորից եմ ասում, որոշես սահմանը, որոշես քարտեզները, այդ քարտեզները դու պետքա ուրեմն սահմանը քարտեզների վրա որոշես, դա կոչվումա դելիմիտացիա, գնաս տեղում որոշես, դա կոչվումա դեմարկացիա, դրանից հետո նոր գնաս տուներ տեղադրես, հիմա ենթադրել, որ ինչ իսկ իրականության մեջ Բաքուն չի թաքցնում այն, ինչ որ տեղի ունեցել է, Բաքուն ուղիղ ասում էր, մենք պահանջ ենք դրել, որ այս գյուղերը պետք է հայկական կողմը հանցնի, Բաքվի որև է պաշտոնյայի շուրթերից, դուք մինչ օրս չեք լսի, որ այս պահին դեղի է ունենում դելիմիտացիայի գործընթաց, ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի և իր թիմակիցների, ադրբեջանցի պաշտոնյաները որև է ցանկություն չունեն իրենց դնել խելապակասի տեղ, որովհետև սա խելապակասություն է, հենց որ այս փուլերը չանցած, դու մի հատ ինչ-որ դաշտում սյուն ես տեղադրում, և հայ հասարակությանը փորձում ես հրամցնել, որ տեսեք ինչ պատմական պրոցես եղավ, մենք խաղաղություն ենք, ինչ խաղաղության մասին է խոսքը, ընդ որում նայեք ես մի բան էլ ասեմ, որի վրա շատեր ուշադրություն չդարձրեցին, երեք Նիկոլ Փաշինյանը բրիտանական թերթերին տրված իր հարցազրույցում, բրիտանական ԶԼՄ-ներին, իրան հարց տրվեց, թե Արցախի բնակչությունը շանս ունի վերադառնալու Արցախ, և ինքը պաթետիկ ձևով պատմեց, որ իրեն վերջերս մոտեցել է մի հատ արցախցի, ուղիղ հարցը տվել է, և ինքը անկեղծ ասել է, որ ոչ, որև է տարբերակ այս պահին չի տեսնում, ուրեմն նայեք, սրանով Նիկոլ Փաշինյանը
Փաստացի իրենից անկախ ընդունում է, որ այն ողջ խաղաղության գործընթացը, որը ինքը ներկայացնում է հայերի եւ ադրբեջանցիների, իրականում դրան ինքն էլ չի հավատում։ Որովհետեւ եկեք բացատրեմ։ Նայեք, եթե երկու ազգերի միջև տեղի ունենա իրական խաղաղություն, այդ պարագայում որևէ խնդիր չկա, չէ՞, որ Արցախի հայությունը վերադառնա Ադրբեջան։ Պատկերացեք, երկու ժողովրդերի միջև խաղաղություն ա տեղի ունեցել, եւ ըստ դրա օրինակ նայեք 1920 թվականին, հենց որ այս տարածքները սովետականացվեց, մինչ այդ երկու տարի հայերի եւ ադրբեջանցիների միջև ինտենսիվ գնում էր բնաջնջողական պատերազմներ, կոնֆլիկտներ։ Ամբողջ, այսպես ասած, այս տարածքներում, Արցախում, Սյունիքում, Նախիջևանում, Ղարսում, եւ այս պարագայում եկավ սովետը եւ այս երկու ժողովրդերին հաշտեցրին, եւ ըստ դրա այն մարդիկ, որոնք հեռացել էին իրենց բնակավայրերից, գնացին վերադարձան իրենց բնակավայրեր, այն բնակավայրերը, որոնք լքել էին հայերը, գնացին այդ տարածքներ, ադրբեջանցի գնացին այդ տարածքներ։ Հիմա եթե Նիկոլ Փաշինյանը իրականում հավատար խաղաղ, որտեղ խաղաղությունը դա է նշանակում, 1920 թվականին սովետը բերեց այս ռեգիոն խաղաղություն, եւ ըստ դրա բնակիչները վերադարձան։ Հիմա նայեք, եթե Նիկոլ Փաշինյանը հավատար իր նշած խաղաղության այդ մոդելին, դա կնշանակի ինքը առաջինը պետք է ասեր, բա խաղաղությունա չէ լինեմ, ըստ պատրա պարզա, որ Արցախահայությունը պետքա վերադառնա, եթե երկու ժողովրդերի միջև խաղաղությունա։ Հիմա Նիկոլ Փաշինյանը հենց որ շատ ուղիղ ասում է, որևէ տարբերակ չի տեսնում, նշանակում է ինքը ակամայից ընդունում է, որ ինքն էլ հասկանում, որ որևէ խաղաղություն չկա, չի սպասվում մոտակա ժամանակները։ Բայց այդ պարագան պետք է մոլորեցնել հայ հասարակությանը, միացյուն տնգել դաշտում անհայտ է որտեղ, եւ դա ներկայացնել, որ հիմա սահմանա վաղ, հենց որ ադրբեջանցիներին պետք լինի, այդ սունը կհանեն եւ նիկոլականների համապատասխան տեղը կմցնեն։ Հասկանում եք։ ՀՊԱԿ-ները շարունակում են բոլոր եթերներով հրապարակել, որ Տավուշից ոչ մի գյուղեր չի տալիս, դա նրանց է տալիս, մեկ ինչ եք ուզում, մեզ պետք չի ուրիշին, խնդրեմ, իրենք ինչ են ուզում անել։ Դե սրա մասին ես բազմաթիվ անգամ խոսացել եմ, իրականության մեջ հայկական կողմը այստեղ տուժում է, խնդիրը այդ գյուղեր չգյուղերը չեն, հայկական կողմը այս պահին հենց որ չկա խաղաղություն, դու զիջում ես քո պաշտպանական գիծը, մինչ օրս համաձայնեցված չեն սահմանները, ըստ դրա տեղի չի ունեցել դելիմիտացիա, դեմարկացիա, դտանում դաշտում միացյուն ես տնկում, այն պարագայում, որ ընդամենը մի բան ա տեղ ունեցել, Ադրբեջանը ներկայացել ա հերթական պահանջ, որը իր համար ոչ դելիմիտացիա, ոչ դեմարկացիա, ընդամենը ասում է, սովետի ժամանակ այս տարածքները եղել են իմ վերահսկողության տակ, համարվել են Ադրբեջանի ՍՍՀ-ն, խելոք վերադարձրու։ Հիմա սրանից հետո պարզա, որ ընդամենը ադրբեջանական կողմը ներկայացել է հերթական պահանջները։ Եվ պարզ ասեմ, ինչնի մասին կլինի խոսքը։ Խոսքը կլինի, ուրեմն, այսպես կոչված անկլավների մասին, որովհետև այդ անկլավներն էլ ինքը դիտարկում է, որ դրանք եղել են Ադրբեջանի ՍՍՀ-ի տարածքներ, ու Նիկոլ Փաշինյանը եւ իր ողջ իշխանությունը դա ընդունել է։ Եթե այդ որ այդ թիվը իրանք ասում են, այդ թիվը Հայաստանի Հանրապետության տարածքի, եւ բոլորն էլ գիտեն, որ դրա մեջ անկլավները չեն մտել։ Մտել է ընդամենը Արցվաշենը։ Ադրբեջանական կողմը հանգիստ այսօրվա դրությամբ ասելու է, խելոք տվեցիք այդ 4 գյուղերը, անկլավներն էլ այդ նույն կարգավիճակում են, բերեք այդ էլ տվեք։ Դրա հետ միասին չի բացառվում, որ նաև հարմար պահի, շատ հարմար պահի իրենք, ուրեմն, իրենք նաև բան անեն, դա կախված է Իրանի հետ, հարմար պահի իրենք ներկայացնեն Սյունիքի միջանցքի հարցը նորից։ Եվ
Եվ պարոն Սիմոնյան ամեն դեպքում գազատարը, եթե ասում են նրանց վերահսկողության տակ, ասում են իրական նպատակը գազատարը այդպես փոխելով Տիրախում, իրենք առաջիկա ներք հասնեն Սյունիքի միջանցքը ստանալու։ Խնդրեմ ձեր խոսքը։ Հնարավոր են այդպիսի զարգացումներ։ Բանը, դե խնդիրը գիտեք որն է, նայե գազատարը դու կարաս փոխել այս կողմ, այն կողմ, հարցը գազատարը չի։ Ես բացատրում եմ, հարցերը շատ գլոբալ են։ Հարցերը գլոբալ են այն առումով, որ Ադրբեջանը, չէ, նայի, Ադրբեջանը, խնդիրը մի բանում է, որ Ադրբեջանը ամեն անգամ ներկայացում են նոր պահանջներ, իսկ Նիկոլ Փաշինյանի իշխանությունները ընդամենը խելոք կատարում են այդ պահանջները։ Հայ հասարակությանն էլ ներկայացնելով, որ այդ կերպ իրենք ինչ որ պատմական առաքելություն են իրականացնում, այդ կերպ իրենք ուրեմն Հայաստանի սուվերենությունն են վերականգնում։ Ինչ սուվերենության վերականգնման մասին է խոսքը։ Այսինքն ըստ իրենց պատկերացմամբ սուվերենության վերականգնում իրենք հասկանում են, որ Հայաստանը կտրես Մոսկվային, պատկասնես Բաքվի ոտքերի տակ։ Դա են հասկանում։ Բայց ո՞նց։ Հիմա եթե դա են հասկանում, ապա այսպես ասած, դա ոչ թե սուվերենության վերականգնում է, այլ Հայաստանի անկախության վերջին մնացորդների մսխում վերացում։ Եվ հիմա տարուշացիները ոտքի են, փորձում են կանխել այս ամենը, բայց բնականաբար միայն իրենք հարցը լուծողը չեն։ Ասում բոլոր տեղերում պետք է ինքնակազմակերպվել եւ աջակցել Տավուշ, հետո Գեղարքունի, Վայոց Ձոր, մինչև Երևան էս ամենը հասնել։ Այս խնդրի գլուխը Տավուշում չի թաղված, այս խնդրի գլուխը Երևանում է, այն կառավարության շենքում, որտեղ նստած է Նիկոլ Փաշինյանը։ Քանի Նիկոլ Փաշինյանը նստած է այդ շենքում, այս քաղաքականությունը շարունակվել է։ Եթե Տաուշեցիք, Սևանցիք, ձեր ասած մնացած տեղերի բնակչությունը ցանկանում է իրականում, որ այս գործընթացները կանխվեն, ապա իրենք բոլորով պետք է լցվեն Երևան և դնեն մի պահանջ Նիկոլ Փաշինյանի հեռացում։ Շնորհակալություն, Սպանկևիա։